Եվրոպայի խորհրդի հակակոռուպցիոն մարմինը կոչ է անում Հայաստանին բարձրագույն գործադիր մարմիններում և ոստիկանությունում ուժեղացնել վերահսկողությունը, շարունակել կոռուպցիան կանխելու ջանքերը։ Գրեկոն իր զեկույցում ընդգծում է այսօրվա հնչեղ կոռուպցիոն դեպքերի և նախորդ ռեժիմների հետ կապ ունեցող մեղադրյալների քրեական գործերով դատավճիռներ չեն կայացվել, թեև լայնածավալ հետաքննություններ ընթանում են։ Մեր հրապարակման մեջ առանցքային էր այն, որ համայնքային հողամասը իշխանության ներկայացուցիչների հետ կապված ընկերությանը վաճառվել է շուկայական արժեքից մի քանի անգամ ցածր գնով։ Այս զեկույցից 3 օր առաջ հետ կգրեց իշխանական падգամավորների մերձավորներին առնչվող անձանց բիզնեսի ծրագրի մասին։ Ըստ հրապարակման, իշխանականներ Վաղարշակ Հակոբյանի հոր և Խաչատուր Սուքիասյանի եղբոր որդու հիմնադրած ընկերությունը ծաղկաձորում հողատարածք է գնել շուկայականից մի քանի անգամ ցածր գնով։ Այս պատմության մեջ առնվազն կոռուպցիոն ռիսկեր կա։ Թանկարժեք հանգստի գոտում կառուցապատման նպատակով համայնքին պատկանող հողատարածքը գնել են 1.066.000 դոլարով, մինչդեռ ըստ հետքի այդ հողատարածքի շուկայական արժեքը մոտ 4.000.000 դոլար է։ Հետաքննող լրագրող Տիրայր Մուրադյանը ուսումնասիրել է շուկան։ Մենք այդ ուսումնասիրությունն արել ենք ծաղկաձորում վաճառվող հայտարարությունները, աշխույքի վաճառքի հայտարարությունները, երկու տասնյակ հայտարարություն դիտարկելուց հետո, և տեսել ենք, որ կադաստրային արժեքը անհամեմատ ցածր է եղել շուկայական արժեքից։ Հրապարակումից 3 օր է անցել, բայց իրավապահներն այս բացահայտմամբ չեն հետաքրքրվել։ Դատախազությունից ազատությանը փոխանցեցին, իշխանության ներկայացուցիչների հարազատներին առնչվող հետաքննությունը չեն ուսումնասիրում։ Իրավապահները հնարավորություն ունենալով պատշաճ դրան իրավական գնահատական տալու, դա չեն անում։ Դա չեն անում, որովհետև այս մարդիկ իշխանության ներկայացուցիչներ են։ Այս գույքն էլ առել են, գրավադրել են բանկում։ Հիմա եթե իրավապահները պատշաճ քննություն անելու համարձակություն ունենան, կարող են գնալ բացել, տեսնեն Հայ Էկոնոմ բանկում ինչքանով է գրավ դրվել այս 1.000.000 դոլարով ձեռքբերված գույքը։ Դրա շուկայական արժեքը իրանք հենց այդտեղ կտեսնեն։ Պատգամավորները հերքում են, որ իրենք ազդեցություն ունեն այս բիզնես ծրագրում։ Ըստ հետքի Սատուրնավան ընկերության հիմնադիրներից մեկը Սուքիասյանի եղբոր որդին, հետագայում գնման փուլում իր բաժնամասը փոխանցել է Սուքիասյանին փոխկապակցված մեկ այլ անձի։ Վաղարշակ Հակոբյանի հոր բաժնամասը պահպանվում է։ Պատգամավոր Հակոբյանի հետ այսօր կապվել չհաջողվեց։ Ընկերությունը ծաղկաձորում կառուցում է բնակելի համալիր։ Ընկերությունը, որը որ գնել է, անհավասար պայմաններում է հայտնվում։ Ինքը շատ էժան գնով հողամաս է ձեռք բերել և դրա վրա ինչ էլ կառուցի վաճառի, ինքը շահած է դուրս գալու։ Մենք անխուսափելիորեն կոռուպցիան արմատախիլ ենք անելու Հայաստանի Հանրապետությունից։ Գործող իշխանության օրոք բարձրաստիճան պաշտոնյաններին առնչվող մարդկանց շահեկան բիզնեսների բացահայտումներն այսօր էլ իրավապահները պատշաճ ընթացք չեն տալիս, ասում է հետաքննող լրագրողն ու հիշեցնում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ առնչվող գործը։ Նրա որդու կնքահայրը 2021-ի խորհրդարանական ընտրություններից հետո ներգրավել էր ծաղկաձորում բնակելի համալիրի կառուցապատման գործում, երբ դատարանի վճռով սնանկ էր ճանաչվել։ Հակակոռուպցիոն մարմինն ուսումնասիրեց հրապարակումն ու կարճ է ցանցանքի բացակայության հիմքով։ Ընթացք չստացավ նաև պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի բնակարանի պատմությունը, որը նա գնել էր շուկայականից ցածր գնով։ Դատախազությունը վարույթ չհարուցեց։ Իրենք գույքային բարելավումներ են ունենում ու շատ թանկ արժեք դրանք գույքեր են լինում, և դրանից հետո իրավապահները առանձնապես չեն զբաղվում։ Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանի սկեսրոջ շինարարության պատմությունը դարձյալ հետքներ բացահայտել։ 1 հեկտարից ավելի համայնքային հողատարածք Էջմիածնում գնել են շուկայականից 2.5 անգամ ցածր արժեքով և առանց թույլտվության սկսել շինարարությունը։ Այս գործը դեռ հակակոռուպցիոն կոմիտեում է, մեղադրյալ չկա։ Ծումա ուղակի պետքա լինի վերևից հրահանգ, չգիտեք, մեր անպատասխան համակարգերը, մարմիններն ինչպես են աշխատում։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ներկայացուցիչ Վարուժան Հոգտանյանի գնահատմամբ պաշտոնյաների անվան հետ կապվող գործերը իրավապահները քննում են քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Ինձ թվում է, մեր պետական կառույցներում ոնց որ այդ, որ ասում էր մարդան մեկը, թղթերով ամեն ինչ կարծինա, այդ գործինա էլի գերիշխում։ Եվրոպայի խորհրդի հակակոռուպցիոն մարմինն իր զեկույցում նշել է, Հայաստանի իշխանության 2023-26 հակակոռուպցիոն ծրագրում խոստումնալից զարգացումներ նախատեսված են, բայց իրագործումը պետք է արդյունավետ լինի։